ես վերադարձա անգամ եւս հիմա ոչ որ գրեք թե ինչ հասկացաք կամ ոչ որ զանգով հայտնվի ես անգամ եւս ասեմ ուրեմն հայաստանի ժամերը չեն փոխված եւ գմնան հաստատ ամեն ինչ հայաստանի մեջ գմնա հաստատ ոչ մեկ բան չի փոխվի ամեն բայց եվրոպայի եւ արևմուտքի երկիրներու ժամերը ամեն տարի կփոխվին եւ արդեն երկու օր առաջ ժամերը փոխվեցան եւ մենք կսկսեինք առաջ արավոտյան ժամը 7-ին եվրոպայի ժամով որը հայաստանի ժամը 10-ն էր հիմա եվրոպայի ժամը 7-ն եվրոպայի հայաստանի ժամը 9-ն է Անշուշտ է հարց այստեղ է, թե մենք ինչ ենք, մնանք Հայաստանի ժամը, ժամը 10-ը, կամ փոխենք մեր ժամը եւ լա Հայաստանի 9-ը։ Ես կգարձեմ, որ քանի որ քիչ առաջ հարցը հարցուցի եւ շատ էր պատասխանեցի, որ 1 ժամ ավելի շուտ կգեմ սկսի։ Մենք եթե Աստված կամենա, եկող 2 շաբթի օրվանից մինչեւ որ քիչ մը համագերբիմ ժամերուն, կփոխենք ժամերը եւ գերտանք ժամը 9-ին Հայաստանի ժամով։ Այսին եվրոպայի ժամը 7-ին անգամ եւս որբեսի նույն ժամերը բահենք ամենդեղ միայն հայաստանի ժամերը պիտի փոխվին 10-ի փոխարեն պիտի լա ժամը 9-ը սակայն աստծո կամքով եկող 2 շաբթի օրվն է սկսյալ ավելի ճիշտ շաբաթ օրվն է սկսյալ որովհետեւ շաբաթ օրը մենք ունենք հանդիպում ցեզ հետ հաղորդաշարը որը անցյալ շաբաթ օրը չգրցանք գադարել կա իմ բացակայության պատճառով հետևաբար այս շաբաթ օրվան է կսկսենք ժամը փոխել եւ պիտի լա հայաստանի ժամը 9-ի մենք զանգ ունեինք բայց փակեց կարձելով ոչ սպահված եմ զանգենք եւ տեսնենք մեր ունենտիրը ինչ հասկացա հասկացա որ գործերը բարեկորցում եք արամ բրուտ հալո Այո, ողջույն ցեզ, բարի լույս, դուք ուղիղ եթերով եք։ Միան եթե թույլ տաք, ասեմ, որ այստեղ 2 քերեցիկ կոմենտ կա գարտամ, հետո դուք ասեք, թե ինչ հասկացաք։ Օրինակ Անի Մուշեղյանը ասում է, որ հասկացա, կորձերը բարեկորձությունները չեն կարող բերգություն տալ մարդուն առանց հավատքի եւ հավատարմության Աստուծո խոսքին, իսկ հարգ է ողորմություն անենք մաքուր սրտով իսեր մեր Տեր Հիսուս Քրիստոսի դեր ողնյա մեղավորից դուք ինչ կասեք Բարի ողջույն սիրելի Տեր Արմեն ջան Հազար բարի Աստված օրհնի Գդրում եք ձեր ոնց որ ինտերնետը Նամցալ բոլորիդ սիրում եմ բոլորիդ ողջունում եմ եւ հավատում եմ որ բոլորին էլ Սուրբ հոգով լցրեցիք Տեր Արմեն ջան ձեր քարոզներով ձեր բոլոր բարի մաղթանքներով ձեր ջերմությամբ ձեր ճանասեր այդ աշխատանքով Օրհնվեք դուք Տեր Արմեն ջան Աստված օրհնեցես Որ հավատքը հասկացա որ եթե մարդը հավատքի մեջ է մտնում այն զորություն է տալիս ուժ է տալիս լուսավորում է նրա բոլոր մտքերը աշխատում է եթե իրոք հավատում է սիրում է աստծո խոսքը լսելով նա փորձում է փոխել իր կյանքը մեկը որ ես չեմ նկատի Աստծուն իմ կողքին բայց նա այնքան մարդասեր այնքան բարեգութ Աստված է եղել որ նա ինձ չի թողել նա այնքան վազել է իմ հետևից կարելի է այդպես ասել բայց ես չեմ նկատել Տեր Արմեն ջան այնքան շնորհակալ այո գաբը լավ չէ ամեն օր հավատքով լցված մարդը անպայման աստծո հետևից բազում է այն զենքերով զինված
Աստծո խոսքով լծված հավա լսված, ես հավատում եմ, որ կան մարդիկ, ովքեր ձգտում են, ճանասիրաբար աշխատում են իրենց վրա, Աստծո ձեռքը բռնած, եթե աշխատում են, եթե կարդում են. Աստղ վերգսի հասկացա, որ երբ որ մեր դուրը դրվում է իրանց. Այո, ձեր մոտից գաբը շատ վատ է, ընդհատվում է գալիս է, ընդհատվում է գալիս է, ափսոս. Իր Արմեն ջան, հիմա մի քիչ չբանեղավ, չտսվեց։ Այսին դզվում է, բայց մեկ-մեկ անչադվում է գաբը, հետո էլ։ Ես կապերը չգիտեմ, Տեր Արմեն ջան, այսպես է, մեր մոտ այդ ինտերնետը սենց է, չգիտեմ ինչից է։ Կհանանք ինչը, որ ունենք։ Այո։ Այդպես Տեր Արմեն ջան, Աստված օրհնի բոլորին, թող բոլորն էլ հավատան, սիրեն, իրենց վրա աշխատեն։ Ամեն օր մտեցի թող զինված լինեն Աստծո խոսքերով, դարձի գան եւ ամեն մտնելուց դուրս գալուց իրենց կյանքում մի բան մաքրվի, իրենց կյանքում մի բան փոխվի, հասկանան, ինչի համար են գնում եկեղեցի, ինչն է պատճառը, որ գնում են եկեղեցի, ով ունեն եկեղեցիում։ Ամեն մարդ պիտի իրեն պահել իմանա եկեղեցիում, հասկանա Աստծո խոսքը, հասկանա նրա պատվիրանի իմաստը, նրա իմաստությունը, որ մենք կարդում ենք Աստվածաշնչում, երբ որ կարդում ենք այդ իմաստությունները, այդ առակած գիրքը, Տեր Արմեն ջան, մի այլ կարգի մարդու մեջ փոխվում է այն հոգևոր աշխարը, այն հոգևոր աշխարը գլխի վայր փոխվում, ասում ես, ես ինչ բան ա, ես ինչ մարդ եմ եղել ես, ես ինչ ա կատարվում ինձ հետ, ես պիտի փոխվեմ, ես պիտի հասնեմ, ես պիտի փրկվեմ, օրհնություն ստանամ իմաստուց, վազեմ, ծնկեմ արցունքով, աղաչեմ, պաղատեմ, որպիսի Տերը փոխի ինձ, իմ կյանքը։ Ես այդպես եմ հասկանում, Տեր Արմեն ջան։ Շատ ճիշտ եք հասկանում, շատ ճիշտ, շատ ճիշտ։ Մեր ողորմությունը թող լինի տիրոջ առաջ, անկեղծ մաքուր սրտով, ինչ էլ որ անենք մեր կյանքում այդ ողորմությունը, որ մենք պիտի անենք մարդկանց, պիտի լինի անկեղծ մաքուր և ծածուկ, այո։ Ամեն։ Պիտի ծածուկ անենք, որպիսի ոչ ոք չտեսնի, մենակ Աստված տեսնի, որ մենք մաքուր ու անկեղծ ենք, անգամ մեր խոսքերի մեջ էլ պիտի մենք շատ զգուշ լինենք, Տեր Արմեն ջան։ Ասում ա խոսքը դառնում ա սովորություն, սովորությունը դառնում ա գործ, գործն էլ դառնում ա բնավորություն, բնավորությունն էլ դառնում ա ճակատագիր։ Մենք պիտի մեր խոսքերի մեջ շատ զգուշ լինենք, այն խոսքն էլ ողորմություն ա, այն թշնամին, երբ որ ասենք չկամեցող մարդը, որ քեզ չի կամենում, ուզում անպայման քեզ վիրավորի, մի բանով թունավորի, դու պիտի քո այդ ողորմությունը ցույց տաս, բացավետարան լինես Աստծո առաջ, մարդը տեսնի քեզ, դու ինչքան ես փոխվել, արդյոք դու փոխվել ես։ Մենք պիտի բացավետարան լինենք բոլորի առաջ, որ մարդիկ կարդան մեր մեջ իսկական քրիստոնյա։ Ապրես, շնորհակալություն, որ գիսեցիք մեզ հետ, Աստված ձեզ օրհնի։ Ամեն, Տեր Արմեն ջան, թող բոլորին օրհնի Աստված, զորացնի, կատարյալ բժշկություն տա բոլոր հիվանդներին, պահի պահպանի իր Սուրբ Հովանու տակ։ Ամեն, ամեն, Տեր Արմեն ջան, շատ շնորհակալ եմ ձեզանից, ամեն ինչի համար, եւ ձեզ սիրով սպասում եմ, Տեր Արմեն ջան, որ պիտի գաք Հայաստան, հանդիպենք։ Այո, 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 շատ չմնաց, շատ գնաց, քիչ չմնաց։ Բայց Տեր Արմեն ջան, մի հարցել էլի, եթե թույլ կտաք։ Խնդրեմ։ Տեր Արմեն ջան, ճիշտ է, ես ասենք արդեն շատ-շատ բան եմ հասկանում, շատ բան, նեն Սուրբ Հոգով լծված ամեն ինչ հասկանում եմ, բայց երբ որ աղոթքի եմ կանգնում, մի տեսակ ոնց որ այն ջերմեռանդությունը, ոնց որ իմ մոտ պակասի, ինչից կլինի, ես չեմ հասկանում, բայց այն Սուրբ Հոգով աղոթք եմ անում, շրթունքներով չեմ անում, հոգով եմ անում, աչքերս փակ, դա ինչից կլինի, Տեր Արմեն ջան։ Պիտի ձեր միտքը անչադեք աշխարից,
ամբողջությամբ պիտի անչադեք։ Բայց այսպիսի բաներ բադահում են երբեմն մեր շրջապատի իրադարձությունները, մեր բարեկամության իրադարձությունները, երբեմն ինքնաբերաբար գաստեն մեր վրա եւ գաստեն մեր հոգեոր կյանքի, մեր աղոթքի վրա եւ այլն։ Բնական է, բայց եթե նույնիսկ այդ մեկ ժամվա աղոթքի մեջ, եթե մի ռոբեն անգեղծ լինի եւ մի ռոբեն սերդանց եւ չերմերանդությամբ լինի, արդեն դա Աստված կտեսնի։ Չերմերանդությունը կա, Տեր Արմեն ջան, միտքս էլ ես չեմ ուզում, միտքս անընդհատ պահում եմ մի կետի վրա Աստծուն, Աստծուն հիմնվելով, ասում եմ, Տեր ջան, միտքս մի թող որթափարի, ես ծկտում եմ, որ այդ միտքը ծկված պահի, անընդհատ աշխատում եմ դրա վրա, բայց չգիտեմ ինչու, մեկ էլ տեսնում ես բան, բայց այնքան է պատահում, երբ որ ես ջերմերանդ քաղցրություն է գալի իմ վրա, զգում եմ, վայելում եմ տիրոշ ներկայությունը, ես ուզում եմ անընդհատ այդ ներկայությունը վայելեմ, իր այդ ներկայությունը ես զգում եմ իմ մեջ, բայց չի ստացվում։ Կբադայի, մեկ-մեկ կբադայի, դա բնական երևույթ է բոլորիս մոտ, բնական երևույթ է, բայց գանցում, Աստված կչերմացնե անպայման։ Ամեն, շնորհակալ եմ Տեր Արմեն ջան, ստեսություն բարձր։ Դեր Արմենյան, շնորհակալ ենք, որ ժամը 7-ին եք ուզում սկսել հանաբազորիա հացը, Անետ Տեկիդյան, Անետ ջան, քանի այսպես է սիր, այսպես ալ գնենք, իմիջի այլոց Արմինեն և Արմինե Տեկիդյանը, Անետ Տեկիդյանը, ասոնք եկան և հանդիպեցինք Ալմելոյի մեջ, ձեր գողում եմ բարևները փոխանցեցի ձեր բոլորին։ Ռիտա ջան, ազդու աչք ամենատեսն է, բայց ափսոսանքով բարություն արողը մտածում է, անդես է, չի նկատում, ամբողջական չէ միտքը, այսօր տեքստի մեջ է, շատ բան չեք հասկացել, չես ասեմ, հասկացա, որ հավատքը առանց գործիմերի ողորմությունը Տերի է, ողորմությունը պետք է լինի սրդե և ոչ թե պարտավորված, կսել Լուսինե Սադոյանը, իսկ Ռիփսիմե Մարտիրոսյանը պարկ ասում է, շնորհած Գենտանի ավատքի համար, որ ճշմարտությանը հետևելով կարող ենք բդգապերել իր խոսքի համացային հերանանք չարից, որը տարը բդուղ է, կարշելի է ամենակարողին։ Աստխովերը գսյասկսա, որ երբ մեր թուրախ կադիկ է տագում ողորմության համար, մենք Քրիստոսին ենք տալիս, նա է մեր թուրը տագել։ Իվետ Աբուլյան, հասկացա, որ ողորմածությունը բարի գործերը պետք է անել ծածուկ, ի պարս Աստուծո և ոչ թե ցուցադրաբար, պարս գադորողի, Աստված սրդերն է քննում, անգամ եթե ափսոսանքով արված լինի, այն չի գրիբի Աստծո անդես աչքից, և մենք զանգում ունենք վայբրով, այդ անչադես, ուր քնած զանգով։ Այո, ողջույն, բարի լույս, դուք ուղիղ եթերով եք, հրամեցեք։ Այո, զանգել էիք, եթե սխալ չեմ, չէ, փորձել էիք զանգել։ Ուրեմն ուրեքույրիկս է զանգել։ Հա, եղավ, եղավ, հա, եղավ, հա, չէ, ռուսերեն անում մներ, որ զանգեց, բայց այդ էլ չկա, գործրեցինք էտ զանգ։ Շատ բարի սիրելիներ, այսքան այսօրվա համար, մեր ժամանակն ալ անցավ այսօրվա համար, կարճ դադարեմ հետո, տեսնենք Աստխովերը գսե, Հովհան ոսկեպերան է ասել, երբ եկեղեցի մեզ են ուզում մտնել աղոթելու, ասել է դրա մոտ իմ մտքերը ինձ այստեղ սպասեք, ես եմ վերջացնեմ աղոթքիս, գվորոշեմ ձեզ, վերցնեմ ինձ հետ, դե ոչ, գեղեցիկ է Աստխովեր։ Արմինե Արությունովա գսե, կյանքի ամեն մի իրավիճակ մի նոր առիթ է հավատքը քորձելու և ավացուցելու։ Գարինե Ղազարյան, շնորհակալ ենք Տեր Արծեր ոգևոր զարգ կարոզներուն համար, դերը որ
օրհնեցես, դեր օրհնե բոլորս, բայց գարդուն ինչու համար Facebook-ի մեջ ես եւ YouTube-ի մեջ չես։ Պիտի խնդրեմ միացեք մեր YouTube-յան էջին եւ YouTube-ով հետեվեցեք։ Հավասիք սա է ռուսերեն, ավագեցեք նա ինք հավանապար ինչ որ ասելիք Շատ բարի, գաշ թաթարեմի հետ ավարտենք այսօրվա մեր ուղի եթերը, բայց գաշ թաթարեմի հետ դեղափոխեմ ձեզ, չկանալ դժգոհիկ դեղափոխելու ենք։